Քիչ առաջ ինձ զեկուցեցին, որ մեր 12 քրեակատարողական հիմնարկներից երկուսում մեր օպերատիվ և անվտանգության ստորաբաժանումների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում, առաջին դեպքում նաև ԱԱՑ-ի հետ համագործակցված, ուրեմն բռնվել են երկու աշխատակիցներ, մեկը պահպանության բաժնի աշխատակից է, որը իր հետ քրեակատարողական հիմնարկ է բերել մեծ քանակությամբ թմրամիջոցներ, լիրիկատեսակի 19 դեղահաբասեցին, Արմավիրում, ուրեմն բռնվել է պահպանության բաժնի աշխատակից, որը ներս է իր հետ բերել լիրիկատեսակի թմրամիջոցներ, ճիշտ է փորձաքննության եզրակացությունը չկա, բայց քանի որ դեղահաբերի վրա կա համապատասխան մակնշում, ես կարող եմ հայտարարել, որ այդպես է։ Հայտնաբերվել է ուրեմն Սուբուտեքսի փշրանք, մոտավորապես 4 գրամ, մեծ քանակությամբ մարիխուանա, մոտավորապես 200 գրամ։ Պահպանության բաժնի աշխատակիցը իր հետ ներս է բերել, որպեսզի փոխանցի դատապարտյալներին և կալանավորներին, ուրեմն եղել է մեր մշտապ դիտարկման տակ և այսպես ասած բռնվել է դեպքի վայրում։ Մյուս քրեակատարողական հիմնարկը դա Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկն է, որտեղ ուրեմն միջոցառումն իրականացվել է ազգային անվտանգության ծառայության հետ համատեղ, այնտեղ ուրեմն անվտանգության ապահովման բաժնի աշխատակիցն է իր հետ ներս բերել ուրեմն Սուբուտեքս տեսակի 2 հոգեմետ դեղահաբեր և տեղում բռնվել է։ Բացի այդ, նույնպես այսօր գիշերը ինձ զանգեցին և զեկուցեցին, որ տեղի ունեցել Սևան քրեակատարողական հիմնարկում ներնետման Պերեբրոս են ասում, Պերեբրոսի չարժողված փորձ, մեծ քանակությամբ թմրամիջոցներ են հայտնաբերել, ընթանում է զնության գործընթացը և մեր հանրային կապերի բաժինը սպառիչ տեղեկատվություն կներկայացնի։ Ինձ ճանաչողները գիտեն, որ համպա գորգոր խոսացողներից չեմ, իմ առջև նպատակ դնելուց հետո փորձում եմ նպատակասլաց այն իրականացնել։ Իդեպ ասեմ, որ ես հանձնարարել եմ, որ հենց մերոնք քրեական գործեր հարուցեն և այդ քրեական գործերը գլխավոր դատախազին զեկուցելուց հետո կուղարկեն ուղիղ հատուկ քնչական ծառայություն, քանի որ առևտրով հանցագործություն կատարած անձինք պաշտոնատար անձինք են։ Ինչպես գիտեք, մոտ 1 ամիս առաջ էլ նմանատիպ դեպք արձանագրվեց Արմավիր քրեակատարողական հիմնարկում, զավեշտալին և մեր համար ամոթալին այն էր, որ անձը տեղափոխվել էր հիվանդանոց իբր բուժօգնություն ստանալու նպատակով, օգտվել էր իրեն ուղեկցողների բջջային հեռախոսներից, կապեր հաստատել իր հանցակիցների հետ, որոնք հիվանդանոց էին բերել մարիխուանա տեսակի թմրամիջոց, մի մասը տեղում ծխել էին, այսպես ասած, քրեակատարողական ծառայողների հետ միասին, ինչ էլ տակը մնացել էր, անձը վերցրել, հետը բերել էր քրեակատարողական հիմնարկ և մեր բարեխիղճ աշխատողները բռնել էին տեղում մերկացնել մեր աշխատակիցներին և էլի նախադեպը չունեցող դեպքեր։ Մենք ինքներս քրեական գործ հարուցեցինք մեր աշխատողների նկատմամբ և գլխավոր դատախազին զեկուցելուց հետո գործն ուղիղ ուղարկվեց հատուկ քնչական ծառայություն, նախաքննության ընթացքի մեջ է։